Այս նաև հանրապետությունը անդամակցում է 14 գլոբալ և 6 արտաշրջանային միջազգային տնակոմպանական համաձայնագրերին։ Վերջին ժամանակներում հանրապետությունը սկսել է միջազգային տարածքներ և տնակոմպանական միջոցառումներ, իսկ մաքուր զարգացման մեխանիզմի միջազգային շրջանակներում այժմ ընդառնում են 2 նախագծեր, որոնք ունեն տնակոմպանական շոշափելի արդյունք, դրանք ու բարաշեն բնակավայրի մեթանի արտանետումները նվազեցնելուն և ռուսական նշանակությունում հիբրիդի արտանետումները, անտառանատումները, բենզինի շարժիչների ցածր որակը, իսկ ծայրահեղ ադրբեջանում մետանի բնակում մեթանի արտահոսքերը և ղորատային գազերի արտանետումները միջավայրը հավերժի կոչ են կանում բոլոր Արտաշրջանի բոլոր երկրների շունայի ճանկի վերան, որպեսի համագործակցենք և ինքնուրի կրճատել կարող ամարիները։ Շնորհակալություն։ Հաջորդի ես պատմականներկա ձեր որոշումը ներկայիս են ադրբեջանի դեսպաններից մեկը։ Հարգալքով ադրբեջան դեսպան, ներողություն ընդունում չեք դուրս եկել։ Առանց նախագահության թիկունության այլևս նման բան չնուզած են։ Ուտի կարելի է։ Դուրս հետևանքներ ունենա հատկապես երկրագնդի այն հատվածի վրա, որտեղ զարգացող երկրներ են։
Կլիմայի փոփոխությունը նա կլիմայի փոփոխությունը ստանդարտացումը կփոխացնի հավանականությունը մահացությունը ջրհեղեղներից ջերմոցային խամիների մոտորիկներից եւ երաշտից բոլոր զարգացող երկրների համար նույն փորձանքը կողմացան բոլոր երկրների հետ եւ առաջարկել լուծումները Բարքե համարեն որ Նորվեգիայի թակավորությունը Բոսնիա պայմանագրերը ինքեր մի շարք միջազգային այցանելով այլև պարտավորությունը եւ պարտավորությունը եւ պայմանագիրը ինքեր իր երկրի բնակչության բոլոր Նորվեգական Thank you.
Mai cum e cel de stârnaie? Bine,